Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Ուցունութի քարտեզների հետ կապված։ Քանի որ, գիտեք, ես նախորդ հարցին էլ ներողություն խնդրեցի, եթե դուք զգացել եք, որ իսկապես ես ուզում եմ ասել, որ ես հարցերում տենց լիաթոգ լիարժեք չեմ պատասխանում, եւ ես դա հասկանում եմ, եւ ես դա տեսնում եմ, չմտածեք, թե ես դա կամ այսպես բան ձևով, տենց երեսպաշտ ձևով ուղակի չլսելու եմ տալիս, կամ արհամարում եմ այդ հարցը, պարզապես կան նրբություններ, որոնց շուրջ մի գծից ավել տեղեկատվության բացահայտումը կարող է որոշակի սպառնալիքներ ստեղծել հենց բուն սահմանազատման գործընթացի համար, հասկանում եք, հենց բուն սահմանազատման գործընթացի համար։ Օրինակ, ասենք, մեզանում ընդունված չէ այդպիսի բան, չնայած փորձագետների հետ այդպիսի հանդիպումներ մենք անում ենք, բայց եթե օրինակ կառավարությունում հավատարմագրված լրագրողները ցանկանան, իրենց հետ էլ կարող ենք off the record ֆորմատի հանդիպումներ իրականացնել, որպեսզի մի քիչ ավելի մանրամասն նյուանսների շուրջ, որովհետև իմ ասածից, հրապարակային ասածից ոչ մի բան չի փոխվելու։ Նրբություններ կան, որոնց մասին կարող եմ ավելի կոնկրետ ասել։ Ես ձեր հարցին էլ, ձեր այդ հարցը շատ շոշափվում է վերջին շրջանում, ես ճիշտ ասած ձեր հարցին էլ չէի ուզենա պատասխանել, բայց զգում եմ, որ արդեն մի գիծ է գալիս, որից հետո էլ հնարավոր չի չպատասխանել, որովհետև չպատասխանելը արդեն չպատասխանել, չբացահայտելնա, որ ստեղծում է այդ բանը, այդ պոտենցիալ սպառնալիքը։ Տեսեք, շատ խոսվում է այն մասին 88 թվականին սահմանազատման աշխատանքների մասին, խոսվում է այն մասին, որ կառավարությունը դրա մասին չգիտի, կառավարությունը այդ թղթերը ոչնչացրել է, կառավարությունը ես է, ես ուզում եմ ասել, որ ես իմ սեփական ձեռքերով այդ թղթերը շոշափել եմ և տեսել եմ, և ոչ ամբողջը, որովհետև ծավալը մեծ է, և նաև կարդացել եմ, ծանոթացել եմ, բայց ուզում եմ մի իրողության մասին ասել, նաև որ մենք բոլորս պետք է իմանանք։ Ես նախորդ հարցինի պատասխան ասի դե յուրե իրավական ուժ ունեցող փաստաթղթեր։ Ամբողջ խնդիրն այն է, որ այդ փաստաթղթի մեջ, որը կա, գոյություն ունի, այնտեղ գրված է, թե այդ փաստաթուղթը ուժի մեջ։ Դա նորմալ պրակտիկա է։ Ցանկացած նույնիսկ ներհայաստանյան օրենսդրությունը սահմանված է, թե օրենքը ինչպես և երբանից է մտնում ուժի մեջ։ Այդ փաթեթը ամբողջ գործընթացը, թվականը դուք լավ եք հիշում, 1988-ի մասին է, այդ փաթեթը չի հասցրել մտնել ուժի մեջ, հասկանում եք, որովհետև այնտեղ գրված է, հիմա ես էլի ինչ-ինչ նկատառումներով չասեմ, թե ընթացակարգերը չնկարագրեմ, նախ դա կարծում եմ, դա ուժի մեջ չի մտել, և մենք այսօր չի, որ դրա մասին իմացել ենք, կամ երեք չի, որ մենք դրա մասին իմացել ենք։ 2020 թվականից մեր գործերի մի զգալի հատված վերաբերվել է և նվիրված է եղել սահմանազատման հետ կապված բոլոր փաստաթղթերը գույքագրել, ամբողջը ունենալ, կարդալ, ուսումնասիրել, մի նպատակով, հստակ իմանալու համար, որտեղով է անցնում Հայաստանի Հանրապետության լեգիտիմ սահմանը։ Հիմա ձեր հարցի ուղիղ պատասխանը հետևյալն է. Այդ թղթերը մենք ունենք, այդ թղթերը մենք տեսնում ենք, մեր սեղանին է, մեր աշխատանքային թղթերի ցանկում է, բայց այդ փաթեթը, այդ գործընթացը իրավական ուժ չի ստացել։ Սա պետք է դուք բոլորը իմանաք։ Երկրորդը, ինչու ենք սկսում այնտեղից։ Էլի նույն պատճառով, երաշխիք ստեղծելու համար, անվտանգության երաշխիք ստեղծելու համար։ Եվ երբ որ այս գործընթացը բնականոն ճանապարհով գնա, ավարտվի,
հասնի իր լրումին, դա ինքնին լինելու է անվտանգության երաշխիք, և մենք այստեղ գնացել ենք, առնանք նաև այն նախկինում և ոնց որդի հիմա էլ շահարկվող այն հայտարությանը, որ ասում եմ, որ ես նոյեմբերի 9-ին ասել եմ, այսինքն ես եմ ասել, որ նոյեմբերի 9-ին ասել եմ, ձեռքերս կկտրեմ, բայց չեմ ստորագրի։ Ես հույս ունեմ, որ այսօր այդ հարցը ուշադրության կենտրոնից դուրս չի մնա և առիթ կտակ ինձ պարզաբանելու, թե դա ինչ էր և ինչի մնա։ Ես հիմա չեմ ուզում ինքս ասել, ձեր հարցերում մի 5 կետ կա, որպեսզի բան բաց չթողեմ։ Ձեր հարցի կոնկրետ պատասխանը, ինչու ենք սկսել ընտեղից, պատերազմը բացառելու համար, ոչ թե վերլուծություն անելու, հա, տեսեք դուք ինչ եք ասում, դուք ասում եք ամենալավ պաշտպանական գիծը, այսինքն երբ որ դուք խոսում եք պաշտպանական գծի մասին, դուք խոսում եք պատերազմի հավանականության մասին, մենք չենք ուզում խոսել պատերազմի հավանականության մասին, մենք ուզում ենք խոսել պատերազմի անհավանականության մասին, մենք չենք ուզում պրոցեսները կառավարել պատերազմի հավանականության ուղղությամբ, մենք ուզում ենք պրոցեսները կառավարել պատերազմի անհավանականության ուղղությամբ, որովհետև դա է խաղաղության օրակարգի տրամաբանությունը, և ձեր ուղիղ հարցին ուղիղ պատասխանեցի։ Ինչ վերաբերվում է այսօր այդ թվում հոգևորականների կողմից առաջ քաշվող պահանջին, որ կասեցվի այս գործընթացը, այսինքն կասեցվի Հայաստանի անվտանգության երաշխիքների ձևավորման գործընթացը, այսինքն կասեցվի Հայաստանի ինքնիշխանության հաստատման գործընթացը, մենք գիտեք, հույս ունեմ, որ մենք բոլորս հասկանում ենք, թե լավ, եկեք ենթադրենք այսպիսի մի իրավիճակ, ես ասում եմ շատ լավ, հարգելի լրագրողներ, հարգելի եպիսկոպոսներ, վեհապար հայրապետ, որ ասում եք շատ լավ, վաղվա առավոտից կամ ինչի վաղղ առավոտվից, այսօր ցերեկից կասեցնենք գործընթացը, մենք իսկ ինչա լինելու դրանից հետո, դրանից հետո լինելու մի բան, պարզ բան, սկսվելու պատերազմ, իսկ ինչ նպատակա ունենալու այդ պատերազմը, այդ պատերազմը նպատակ է ունենալու, և ընդ որում ես հավատացած եմ և առնվազն վերլուծությունը, թե ովքեր և ինչպես են այս պրոցեսին արձագանքում, ես հավատացած եմ, որ նպատակը հենց դա է, իսկզբանե դա է եղել, ոչ մեն նորը դարձել դա, իսկզբանե դա է եղել, թույլ չտալ, որ տեղում տեղի ունենա սահմանազատում, որի անխուսափելի հետևանքը կլինի պատերազմը, անխուսափելի, ընդ որում պատերազմը այդ պարագայում դե լեգիտիմացված չի լինի, ինչ-որ առումով, և այն ուժերը, ովքեր պահանջում են սահմանազատումը դադարեցնել, բնականաբար նաև այդ ուժերի, նաև արտաքին որոշ ուժերի աջակցությամբ ամեն ինչ կանեն, որպեսզի Հայաստանի նոր տարածքներ օկուպացվեն, դա օգտագործելու համար Հայաստանում քաղաքական փոփոխություններ անելու համար, բայց այդ քաղաքական փոփոխությունների արդյունքում էլ շատ կարևոր է, թե ինչ է տեղի ունենալու։ Տեսեք, հիմա մեր ընդդիմության ներկայացուցիչները շատ հետաքրքիր է, ինչ են ասում։ Իրանք ընդդիմության հայտնի դեմքերից մեկը եթերում նստած
կասկածի տակը առնում, Հայաստանում ազատ արդար ընտրություններ իրականացնելու թափանցիկը, նպատակահարմարությունը։ Մենք հասկանում ենք, սա ինչ է նշանակում։ Սա նշանակում է կասկածի տակ է դրվում Հայաստանի ինքնիշխանությունը։ Որովհետև ինքնիշխանությունը, ես արդեն ասացի, ինչ է ինքնիշխանության աղբյուրը, նաև ժողովուրդն է։ Եվ պատերազմը ներքին և արտաքին մի շարք ուժերի գիտեք ինչի համար է հարկավոր։ Որպեսզի հնարավոր լինի իշխանապողություն անել առանց ընտրությունների, որովհետև միայն այդ սցենարն է, որ դա հավանական է դարձնում։ Եվ այդ պարագայում, և իմիջիայլոց ասեմ ձեզ, նույն սցենարը գործում էր նաև 44-օրյա պատերազմի ժամանակ։ Ես այն ժամանակ էլի չնայած հղում եմ անում բանին, 44-օրյա պատերազմի քննիչ հանձնաժողովի նիստին իմ ունեցած ելույթում, բայց օրինակ մի դրվակ կա, որի հետ կապված ես կարծում եմ ամբողջը չեմ ասել, այդ թվում նկարը ինձ համար ամբողջապես պարս չլինելու պատճառով։ Դա 7-րդ օրը պատերազմը դադարեցնելու մասին այդ հայտնի խոսակցություններ, թե դա ինչի մասին էր, ինչ էր նշանակում և որտեղից էր գալիս և ուր էր գնում, ինչ նպատակով։ Եվ բայց էլի եմ ասում, այդ ձեր ասած կասեցումը, նրանք ովքեր ասում են կասեցում, ուրեմն նրանց քաղաքական օրակարգը հետևյալն է։ Եվ հետագա հարցերի ժամանակ եթե առիթ տակ, ես դա կհիմնավորեմ։ Ա. Սադրել պատերազմ, ապահովել պատերազմի արդյունքում իշխանապողություն Հայաստանում ոչ ընտրական, իսկ դա հնարավոր է միայն այն դեպքում, եթե Հայաստանի ինքնիշխան տարածքներ օկուպացվեն, հակառակ դեպքում դա դրա ֆոնը տեղի չի ունենալու, հաջորդաբար ոչ լեգիտիմ մարիոնետային իշխանության հաստատում Հայաստանի Հանրապետության և Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության և պետականության դե ֆակտո լուծարում, դե յուրե լուծարումից առաջ։ Սա է այդ սցենարը ինձ համար և դա այնքան ակնհայտ է, որովհետև այսօր մարդիկ, այսօր այս գծին եկեք հասկանանք, ովքեր են նաև աջակցություն հայտնում։ Օտար երկրներում ծվարած նարկոբարոններ, կրիմինալ, որոնք կրիմինալներ, որոնք իմ ունեցած բավականին հավաստի տեղեկատվությամբ հավաքագրված են օտար երկրի հատուկ ծառայությունների կողմից և առնվազն այդ ծառայությունների ազդեցության գործակալներ են և ընդհուպ կատարել և կատարում են կոնկրետ հանձնարարություններ։ Հայաստանի Հանրապետության նախկին բարձրաստիճան պաշտոնյա, ով հայտնի է նրանով, որ իրեն ձայնագրել են և ձայնագրությունը հրապարակել։ Բայց ով ասել ձեզ, որ ամբողջ ձայնագրությունն են հրապարակել։ Ով ձեզ ասել տենց բան։ Իհարկե ամբողջ ձայնագրությունը չեն հրապարակել։ Այդ ձայնագրություն հրապարակման մի մասը օգտագործվել է, այսպես ասած, որպես ահաբեկման գործիք։ Միջայլոց մենք հստակ տեղեկատվություն ունենք, որ այդ ձայնագրությունը կատարվել է օտար երկրի հատուկ ծառայության կողմից, իսկ ձայնագրության մյուս մասը օգտագործվել է այդ պաշտոնյային առնվազն որպես ազդեցության գործակալ օգտագործելու համար։ Հիմա օրինակ դուք կարա հարց տաք, քանի որ արձագանքելու հնարավորություն չունեք։ Հա՞։ Արթուր Վանեցյանի մասին եմ ասում, ում մասին եմ ասում, այդքան փակ եմ խոսում։ Իսկ ինչ կա այդ մնացած, այսինքն ձեր կարծիքով այն ձայնագրությունը, որ հրապարակվել է, այն ձայնագրող կողմը այնքան մեծահոգի է գտնվել, որ ինչ ձայնագրություն ուրի դրել է YouTube-ում։ Իհարկե ոչ, այսինքն ինչքան էր այդ 30 վայրկյան, 1 րոպե, 2 րոպե,
Այսինքն ինչ այդ մի ռոպեն են ձայնագրել, միացրել են վարկյանացույցով, ասել են դե ժամանակը լրացավ, վերջ։ Իսկ ինչ կարար ուրիշ լիներ այդ ձայնագրության մեջ, օրինակ ինչ կարար լիներ։ Կարող է պարզվի, որ այդ ձայնագրության մեջ կարող էր լինել խոսակցություն այն մասին, որ լինելով երկրի ազգային անվտանգության ծառայության տնօրեն եւ չունենալով որևէ թույլ տվություն, նա բանակցում էր նախկին նախագահի Փեսայի հետ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի մի մասը իր եղբոր անունով գրելու վերաբերյալ։ Չեմ բացառում, որ ուրիշ բաներ կարող են լինել, անձնական, ոչ անձնական բնույթի հազարումի բան, ինչ գիտես։